Վստահ եմ գիտեք, որ Հայաստանի արտաքին պարտքը Փաշինյանի կառավարման ընթացքում կրկնապատկվել է։ Երբ հարցնում են՝ ինչ ես այդ 8 միլիարդ դոլարը, ասում է՝ զենք եմ առել, հավատում եք։ Սուտ ասում։ Ինչու՞։ Զենք, խաղաղություն ա կնքել, զենք առնում, ինչ ես չեմ հասկանում։ Եթե խաղաղություն ես կնքում, զենք ինչ տա պետք։ Այո, ճիշտ ես ասում։ Այնքան է կրկնապատկվել, որ ինքը վերցնում է իր ինչը, ինչպես ասեմ, որ ավելի իր այդ կուսակցությունը պահելու, իրեն պաշտպանելու համար։ Ինքը միայն դա է ցանկանում, որ ինքը նորից դառնա, որպեսզի մեր սերունդներին հեղափոխի թուրքական։ Չեմ հավատում։ Ինքը այդ բոլոր այդ պարտքերը մեզանից պիտի տանի, բայց ախպեր տվել ալարի իր նախարարները, իր պատգամավորները։ Ոչ։ Ինչու՞։ Որտեւ ինքը ինչ որ ասում է, լրիվ հակառակը։ Հիմա խաղաղության մասին է ասում, մենք ամեն օր պատերազմ ենք սպասում։ Արցախը, ոնց էր ասում, մերն էր, բաց տվեց նրանց։ Ինչ ասում է, հակառակը ինքը անում։ Դա չպիտի հավատես։ Դե բարձր մարդիկ կիմանան, ես ձե բան ես գաղափար չունեմ։ Իսկ հավատում եք, որ զենք ա գնել։ Չէ։ Դե ես զինամթերքի պահեստապետն եմ, որ հավատամ։ Դուք հավատում եք։ Ես չէ։ Ահա։ Դե ես էլ չեմ տեսել, չգիտեմ, ինչ ասեմ։ Իրենք իրենց գումարը։ Բայց դե չէ, զենք չեն առել։ Քանի կար մի երկու տարի առաջ բողոքում էին, մեզ զենք չեն տալիս։ Դուք էլ եք լսել երևի։ Հա, այդ ոնց եղավ, որ հիմա սկսեց այդքան զենք բերել։ Այսօրվա դրությունով քու սահմանը մոտ, դու բերում ես, ասենք, բունկեր ես սարքում, քու սահմանը մոտ։ Մեր առաջվա սահմանում է, էվեր ասում է, էս զենք առի տա, բունկերը ինչ, բունկերը քարոք թախ կենաք, երկրաշարժ քարոք մտեք բունկերը։ Հա պիտի զենք ունենաս, որ կռվես։ 10 հատ բան առի, հեռահար առի, Ալիևի ողջությունած թխիլու եմ քու Բաքվիդ եմ թխիլու։ Տես Հայաստանը կմոտիկանա, չի մոտիկանա։ Թո ինքը ասում եմ, այդ 10 հատ ամենալավ հզոր զենքերից։ Առի, ես մեկ էլ պարտք է, առաջին ոնց եք մեկ փողովակա, քյացա զենք առան։ Մեկ էլ ախպեր ջան, պետությունը կա, փողը կա, ասում ես մոլեբդին, նա ջերմուկ, նա էսա, էնա, լրիվ հանքավայրերը։ Քյա ինչ կապ ունի, մեկ էլ քյումել իր գրպանին, իմ ջուբս ա կեղ։